Արցախում սկսվել է բնակչության էթնիկ զտումներից համակային օպերացիան, այսօր անվտանգության խորհրդի արտահերտ նիստ է հրավիրել Հայաստանի վարչապետը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ու դրանից հետո այսպիսի հայտարարություն արել։ Նրա խոսքով Բաքուն դիվանագիտական պատրաստություն էր տեսել իր ձևակերպմամբ հակահաբեկչական գործողությունների իրականացման համար։ Այս ընթացքում արդեն կան մեկնաբանություններ, ցավոք, որոնք փորձ են անում այս տեղի ունեցող գործընթացը կապել Հայաստանի այս կամ այն որոշման հետ, բայց ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել այն, ինչ բազմիցս ասել է, Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ չի տվել։ Փաշինյանը համոզված է, որ Ադրբեջանը գործողություն է սկսել Լեռնային Ղարաբաղում շփման գիծը խախտելու որոշ տեղեկություններով բնակավայրեր վերահսկողության տակ առնելու ուղղությամբ, իսկ Հայաստանին ուզում է ներքաշել ռազմական գործողությունների մեջ։ Ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմական գործողությունների մեջ ներքաշված չէ, և ուզում եմ հերթական անգամ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Հայաստանը Ռուսաստանի, Ռուսաստանը Հայաստանի վրա է գցում Լեռնային Ղարաբաղում իրավիճակի սրման պատասխանատվությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, որ հակահաբեկչական գործողությունը սկսելուց առաջ տեղեկացրել են ռուսական խաղաղապահ առաքելությանը ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնին։ Մեզ համար տարօրինակ և տարակեկուսելի էր տեղեկությունը, որ Ադրբեջանը այդ գործողությունների մեկնարկի մասին տեղյակ է պահել պաշտոնապես Ռուսաստանի Դաշնությանը։ Իհարկե սա Ադրբեջանի վարկածն է, տեղեկատվությունն է, և ուզում եմ սրա վրա ուշադրություն հրավիրել, սակայն փաստն այն է, որ մենք գոնե այդ գործողության մասին Ռուսաստանի մեր գործընկերներից որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Չեն փոխանցել, որովհետև իրենց էլ գործողությունը սկսելուց րոպեներ առաջ է տեղեկացրել Ադրբեջանը, Փաշինյանի հայտարարությունից առաջ պնդել էր Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մի քիչ ուղղելով Բաքվին. Նա Հայաստանի արտգործնախարարության կոչին ձեռնարկել հստակ և աներկբակ քայլեր Ադրբեջանի ագրեսիային վերջ դնելու նպատակով կոշտ է պատասխանել իր Թվիթերյան էջում։ Զախարովան հիշեցրել է, որ Հայաստանն է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Настоятельно призывает конфликтующие стороны остановить кровопролитие. Ռուսական կողմը կտրուկ կոչ է անում կողմերին կանգնեցնել արյունահեղությունը, անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները ու վերադառնալ դիվանագիտական ճանապարհ։ Ղարաբաղյան հարցի խաղաղ լուծման ուղղությամբ բոլոր քայլերը նշված են եռակողմ հայտարարության մեջ։ Այս իրավիճակում ռուսական խաղաղապահ առաքելությունը շարունակում է իրականացնել իր խնդիրները։ Ռուսաստանը ելնում է նրանից, որ խաղաղապահների անվտանգությունը ապահովելու են բոլոր կողմերը։ Խաղաղապահ առաքելության հրամանատարությունը մշտական կապի մեջ է Ղարաբաղի ներկայացուցիչների ու Ադրբեջանի իշխանության հետ, կրակի դադարեցման ու եռակողմ հայտարարությունների կետերի իրականացմանը վերադառնալու համար։ Ռազմական գործողությունների սկսվելուց հետո Telegram ալիքներում տեղեկություններ կային, որ Արցախի իշխանությունը չի կարողանում կապ հաստատել ռուսական խաղաղապահ առաքելության հետ։ Արցախի նախագահի խորհրդական այսպիսի տեղեկություն չուներ, բայց հայլուրի հետ զրույցում նշել էր, որ նրանք պարտավոր են քայլեր ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Այս պահի դրությամբ ոչ միայն խաղաղապահների, ոչ այնքան առաքելությունն է, ինչքան արդեն Ռուսաստան պետության։ Պարզ է, որ 1900 հոգի չեն կարող դիմակայել ադրբեջանա-թուրքական այդ ուրեմն արկածախնդրությանը, բայց ամբողջ Ռուսաստանը իհարկե կարող է, և պետք է բոլոր քայլերը ձեռնարկեն աշխարհն էլ հետը, ոչ թե հենց ամպես անկապ հայտարություններ անել և դրանով բավարարվել, այլ տեսնեն, որ իրենց անգործությունը և անատամ լինելը բերել այս ամենին։ Ռազմական ագրեսիայի սկզբից միայն 2.5 ժամ հետո է պաշտոնական Երևանը դատապարտել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիան և զանգվածային ոչռագործությունը, իսկ Նյու Յորքում գտնվող Հայաստանի գլխավոր դիվանագետը առհասարակ չի ցանկացել որևէ բառ ասել Արցախի իրավիճակի մասին։ Խստագույնս դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիան և զանգվածային ոչռագործությունը, որը ճիշտ 3 տարի առաջ 2020 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնամասշտաբ ուժի կիրառման շարունակությունն է։
Արցախի արտաքին քաղաքական գերատեսչությունը պնդում է, որ միջազգային հանրության ձախողման հետևանքն է Արցախում տեղի ունեցողը։ Միջազգային դերակատարների Արցախում շրջափակումը չեղարկելու և ցեղասպանությունը կանխելու ձախողումը կանաչ լույս վառեց Ադրբեջանի համար։ Ռազմական հարձակում սկսելու շրջափակման մեջ գտնվող 120 000 արցախցիների դեմ։ Միջազգային հանրությունը կրկին ցավում է, մտահոգված է, կոչ է անում։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը ասում է, սարսափելի լուրեր է ստացել իր բարերով նախկին Լեռնային Ղարաբաղի մարզից։ Ադրբեջանի ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն Բաքվի և Ղարաբաղի հայերի միջև իսկական երկխոսություն սկսելու համար։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը կարծում է, կրակի անհապաղ դադարեցումը հնարավոր կդարձնի Բաքվի և Ղարաբաղի հայերի միջև երկխոսությունը, որը խաղաղ համագոյակցության միակ ճանապարհն է։ Արցախի նախագահի գրասենյակը Ստեփանակերտում անվտանգության խորհրդի նիստից հետո վերահաստատել է, որ իրենք խաղաղության կողմնակիցն են։ Արցախի Հանրապետությունը միշտ եղել է խաղաղ կարգավորման կողմնակիցը ու հաստատում է իր պատրաստակամությունը բոլոր հարցերը լուծել խաղաղ բանակցությունների ճանապարհով։ Իսկ Բաքուն խաղաղության համար երկու նախապայման է առաջ քաշում՝ հայկական ուժերի ամբողջական դուրսբերում Արցախից ու Արցախի պետական համակարգի լուծարում, խոստանում է ավարտին հասցնել սկսած օպերացիան։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Ղազարյան, 100։